Երկու շաբթի ամփոփվեց Արաբական Էմիրություններում Seaside Startup հավաքի արդյունքները։ Գրեթե 60-ից ավելի ստարտափ թիմեր հավաքվել էին անսովոր պայմաններում, վրանների մեջ խարույկի շուրջ ներկայացնելու իրենց տեխնոլոգիական գաղափարները, որոնք կարող են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում փոխելու աշխարհը։ Այս հավաքը հնարավորություն է տալիս երիտասարդ մասնագետներին սովորել ներկայացնել իրենց գաղափարը և գտնել ֆինանսավորում, քննարկումների և բաթլի միջոցով տեսնել իրենց գաղափարի ուժեղ և թույլ կողմերը։ Սա Արթուր Ջանիբեկյանի հիմնադրած Սամիթի առաջին միջազգայնացումն էր, մինչև այս երկու տարի շարունակ Սևանի ափին կազմակերպվում էր Սևան Ստարտափ Սամիթը։ Առաջիկայում Seaside Startup Summit-ի հաջորդ հավաքատեղին Հնդկաստանի Գոա քաղաքն է։ Արաբական Էմիրությունում երիտասարդական հավաքին հետևում էր Նելի Հարությունյանը։ Հայկական ստարտափ հիմնադրամը երազանքի կղզին վերածեց վրանային ավանի ու հեքիաթային հավաքի։ Երբ որ առաջին անգամ մենք եկանք այստեղ, այստեղ չկար ոչինչ բացի ավազից։ Ընդամենը 20 օր եւ մարջան կղզում մի ամբողջ ավան կառուցեցին։ Էլեկտրականություն, խմելու ջուր, սանհանգույց, ինտերնետ, ամեն ինչ անհրաժեշտ էր ծովափնյա ստարտափ հավաքի համար։ Մենք հասկացանք, որ բավական փորձ կուտակվել է եւ մենք պատրաստ ենք նաեւ, այսպես ասած, աշխարհը նվաճելու։ Սևան ստարտափ հավաքից մինչև Seaside Startup Summit, հայկական ծագման միջազգային մակարդակի առաջին հավաքը Հայաստանից դուրս, իր մասշտաբով եւ ձևաչափով առաջինն է նաեւ Արաբական Միացյալ Էմիրություններում։ Նախաձեռնողը ստարտափ Արմենիա հիմնադրամն է, իդեմս Արթուր Ջանիբեկյանի։ Կարծում եմ, որ այս մուտքը ոչ միայն Ռասել Խայմայում, այլ Էմիրություններում աղմուկը բավական մեծ կլինի դրական առումով։ 60-ից ավելի ստարտափ թիմեր աշխարհի տարբեր անկյուններից 5 օր ապրում են վրաններում եւ նույն առօրյայով։ Տիգրան ու Սարգիսը հավաքի ամենակրտսեր մասնակիցներն են։ Հայաստանից Էմիրություններ են բերել Խելացի աղբամանի նախատիպը։ Կարողանում է հաշվել հատուկ սենսորների միջոցով ուտակված աղբը, օգնում է աշխատակիցներին օպտիմալացնել ճանապարհը։ Ես mobile-ն եմ անում, հեռախոսի համար application, իսկ ինքը web-ն է սարքում։ Քննարկումներն ամենուր են վրանում եւ վրանից դուրս նրանք պատրաստվում են հիմնական բաթլին։ Okay, so vision of the future. This is what we are going to talk about. Ծովափնյա ստարտափ հավաքի օրակարգը հագեցած է դասախոսություն դասախոսության ետևից։ Փայտադիումներն ընդունելիս միշտ պարտադիր ճշտում ենք, թե իրենք ինչ խնդիր ունեն եւ ինչ են փորձում մեր միջոցառումից ստանալ։ Այստեղ ստարտափ թիմերին օգնում են հասկանալ կարիքներն ու բիզնես գաղափարներ զարգացնել։ Մասնակիցներն իրենք են խոստովանում, գալիս են հում գաղափարով վերադառնում բիզնես պլանով։ Մենք ուզում ենք անցնել հաջորդ մակարդակ, հիմնել ստարտափ եւ որպես ընկերություն աճել։ Այստեղ ես սովորում եմ, ինձ նորովի եմ բացահայտում, սա կարծես հնարավորությունների օվկիանոս լինի։ Գործը գործ, բայց հատուկ ժամ կա նաև հանգստի համար, նույնիսկ կարքախոսն է դա հուշում, շփվիր, սովորիր, հաղթիր եւ զվարճացիր։ Ստարտափ հավաքի ամենասպասված հյուրը Ռասել Խայմայի շեյխն է, հենց նրա բարձր հովանու ներքո է հավաքն անցկացվում այս Էմիրությունում։ Շրջացից հետո պաշտոնական հանդիպում եւ համաձայնագրերի ստորագրում օրվա խարույկը շեյխն է վառում։ Խարույկի շուրջ զրույցներ, օրվա ամենասպասված պահը, երբ հաջողակները պատմում են սեփական փորձի ձախողումների ու հաջողության երկար ճանապարհի մասին։ Շատ տեղեր եմ եղել, բայց առաջին անգամ է, որ անկեղծ զրույց է խարույկի շուրջ։ Երանի այսպիսի հնարավորություն ունենայի, երբ որպես ձեռներեց նոր էի սկսում։ Երբ գալիս էի, չգիտեի ինչ ակնկալել, հիմա կարող եմ ասել, որ հրաշալի ձևաչափ եմ։ Ընդամենը 4 րոպե նախագիծը ներկայացնելու համար մասնակիցների դիմաց պոտենցիալ ներդրողներն են։ Իրենք այդ փորձառությունը ունենալով ապագայում կարող են ցանկացած այլ միջավայրում անել pitch։ Հնչում են նաև գործակցության իրական առաջարկներ։ Ստարտափ, որը հնարավոր կլինի Հայաստանում առաջայնացնել,
առաջիկա տարվա ընթացքում։ Սիսայդ Ստարտափ Սամմիթի հմայքը Ասիել Խալատն է Հորդանանից, եկել է ստարտափ գաղափարով, գրավում է նաև երգով։ 5 օր պարսից ծոցի ափին կազմակերպիչների թիմը վերջին անգամ է նստում խարույկի մոտ, ամփոփիչ հավաք։ Մեծ գործ անեցինք մեր թիմով։ Մենք գոհայի համար իրական ավելի քիչ ժամանակ ունենք, քան ստեղի համար։ Այս մեկն ավարտում են անցնում մյուսին, հաջորդ ստարտափ հավաքը Հնդկաստանում է, հետո Հայաստան։ Ների Հարությունյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում, Արաբական Միացյալ Էմիրություններ։